Որևէտեւ էլ իմ ասում կա պարտված Փաշինյան, հա, միգուցե ինքը մտածում է ինքը հաղթած է, հա, երբ միշտ հիմա երբ հետաշնում կրվի անում, բայց փաստացի կա պարտված իշխանություն, կան, էլ եմ ասում, բարելքված ու բարեզրկված պետական չինովնիկներ, հա, կա անհասկանալի կերպով իրան պահող գեներալից հետ, հա, որին ստիպում են ենթարկվել մեկին, որը ենթարկվում է Ալիևին, հա, կան անհասկանալի ուժային կառույցներ, որոնք մտածում են ոչ թե Հայաստանի ինքնիշխանության ապահովման մասին, այլ, չգիտեմ, վերջին ճիկերը գործածում են, որ մնան պաշտոնի, եւ այդպիսի իրականություն ենք։ Ես էլ եմ ասում, գիտեք, ժամանակին մենք զարմանում ենք, թե ոնց օրինակ հանձնվեց Կարսը, հա, երբ որ մենք 3 անգամ ավելի շատ զորք ունենք, հա, ոնց կարելի էր ենթադրենք կաղողացով դիմավորել թուրքական բանակին ժամանակին, զարմանում ենք, ոնց կարելի էր 1.5 միլիոն մարդ ցեղասպան լիներ, հա, երբ որ տեսնում է 10 տարի առաջ ստեղին հայերին կոտորել, 5 տարի առաջ այս կողքի մարզում են կոտորում, այսինքն այս թմրեցնելը ժողովրդի, հա, որ մենք չենք հասկանում ոնց կարելի էր այդպիսի բաներ, ոնց կարելի էր կորցնել շատ բաներ, 18, ոնց կարելի էր անկախություն կորցնել 20 թվականին, հա, մենք այս տեսնում ենք, ոնց կարելի է տարածք կորցնել, ոնց կարա Հայաստանը իր տարածքները կորցնի, սեղմվի, դառնա, չգիտեմ, 5000-6000 քառակուսի կիլոմետր, կարծեմ Բաթումի պայմանագրով էլի, այսինքն մենք այս մեր հաղթած վիճակով չենք հասկանում, բայց հիմա հասկացանք ոնց էլի, այսինքն բավական է, որ գա մի այսպիսի մարդ, որը ունի աղանդավորական կառավարելու փորձ, հա, մարդ, որը սարքել է իր ազգի մի մասին աղանդավոր, հա, մի մեծ աղանդի Նիկոլ Փաշինյանի աղանդ, հա, այսպես ասենք, եւ աղանդաբարու ինքը ղեկավարում է այդ երկիրը, այսինքն իր աղանդի ներկայացուցիչները պատրաստ են ընդունել Ալիևին եւ Էրդողանին Հայաստանում, բայց ոչ մի խոսք նախկիներով, նախկիներին ասում, ինձ եմ ասում, պատրաստ են գնալ Ալիևի Էրդողանի տակ պարկեն, հա, մենակ ինչ որ նախ առանց չեն էլ հասկանում նախկիները արդեն ինչ են արել, հա, այսինքն այդ աղանդի մեջ ձևավորվել է որ բան, այս սրանք փիսն են, մենք, ես, Փաշինյանը, Ալիևը, Էրդողանը, չգիտեմ, մենք մնացածը լավն ենք, եւ ոնց ուզում ֆրաստնում է այս մարդկանց մոտ որևէ տրամաբանական մտածելակերպ այլևս չկա, հա, ոնց որ դասական աղանդավորներ իրենք հավատում են իրենց աղանդի ղեկավարին, նայեք, մի հատ շատ լավ Պաստկար, ուրեմն ժամանակին աղանդի անունը չեմ տալու, բայց աղանդի հիմնադիրը կաթոլիկ եկեղեցուց դուրս էր եկել եւ այդ աղանդը ստեղծել էր ամբողջ աշխարհով, նաեւ Հայաստանում, բավական մեծ գալի քանակ են էլի իրենք, տարիների ընթացքում այս մարդը հասկացավ, որ ինչ-որ մի բան այն չի, հա, եւ մոտ 5 թե 6 տարի առաջ ասեց, որ իմ այս ստեղծած քրիստոնեական շարժումը սխալ էր, կներեք, գնաց Ռոմի պապիս ներողություն խնդրեց եւ նորից մտավ կաթոլիկ եկեղեցի, այսինքն դարձավ այդ եկեղեցու ցանը, ինչ եղավ Հայաստանում եւ այլ տեղեր, ստեղի հովիվները կանգնեց են ասին, այս մարդը ոչ մի բան չի հասկանում, հասկանու՞մ եք, աղանդի հիմնադիրը ասում է, աղանդը սխալ է, ես գնամ դառնամ այդ կաթոլիկ, կաթոլիկն է ճիշտ էլի, ստեղի բիզնես աղանդները, քաղաքական աղանդների ղեկավարները ովներ ասում են, այս մարդը ցնդել է, այս մարդը չի հասկանում, այս մարդը հիմա նույնը ստեղ է, ստեղ ինչ էլ կատարվում, հա, ամբողջ Հայաստանն էլ հանձնի բերել Ադրբեջանցին տեղավորի հայերի տեղը, եսիմ ինչ որ կասեն, բան Փաշինյանը ոնց ասում է, տենց էլ ճիշտ ասում, չնայած սա արդեն ամեն ինչը իրականությունն ասում, որ ամեն ինչը սխալ է, այսինքն այս մարդկանց հետ շատ բարդ է լինելու, հա, որովհետև նույնիսկ Փաշինյանի հեռանալուց հետո իրենք վարակված են Նիկոլիզմով, այդ աղանդավորությամբ, եւ այնտեղ եւ հոգեբանները պետք է աշխատեն, բավական մեծ աշխատանք է, եւ չգիտեմ, շատ բարդ է լինելու, որ միստվար զանգված, չնայած նոսրացել է, բայց այսպես կայուն բաները կան էլի, Նիկոլիսները իրենք ինձ այդ խնդիր է, որովհետև իրենք սպասելու են մի այլ Նիկոլի, հա, մի այլ փրկիչի եւ այլն, եւ իրենք միշտ իրականությունից կտրված են լինելու, այսինքն միակ լուծումը, որ այդ մարդիկ պետք է անդեր զբաղված լինեն աշխատանքով եւ շատ լավ կլինի ֆիզիկական աշխատանքով, որպեսզի ժամանակ չունենան ինչ որ այլևս ապուշ մտքերի հավատալու եւ հավատալ, որ կարող է ինչ որ փրկիչ գա իրենց հարցերը լուծի այս կյանքում։ Կան
Հավանեցնա համբերություն մեզ բոլորիս, բացել եմ ասում, պետք է այդ քնից արթնանա, նույնիսկ ել եմ ասում, եթե ընդդիմության մոտ հայրենիքի պետության կոմիտե որոշ բաներ չեն ստացվում, անփորձությունից ելնելով կամ այլ պատճառներով, դա չի նշանակում, որ պետք է վայելել այս ամեն ինչը, որովհետև Հայաստանը փոքրանում է, և եթե ենթադրենք կապանում Փաշինյանին ընտրող մարդը, հա, որը գտնում է ռազմաճակատից 150 կիլոմետր հեռավորության վրա, երբևէ չէր պատկերացնի, որ իր տան դիմաց ադրբեջանական պոստը կանգնելու, հա, հիմա մենք ոչ մեկս ապահովագրված չենք նրանից, որ վաղը լինելու է փախստականների վերադարձ, հա, և ադրբեջանցիները մեծ հաճույքով կգան կվերադառնան Երևան, Կապան և այլն, հա, և նույնիսկ Ֆիրդուսի թաղամասը, հա, որը ուզում են վերակառուցեն, այլևս կարող եւ չվերակառուցեն, որովհետեւ ադրբեջանցիները կարող են իրենց պահանջները անեն, քանի որ իրենք են բնակեցված եղել այդ շենքերի մի մասում, հա, եւ հաշվի առնելով Փաշինյանի ներկա վիճակը, ինքը ավելի շատ կհամաձայնի ոչ թե բազմա բնակարանային շենք կառուցելու նա, այլ ադրբեջանական մսկիթ։ Դա պետք է հասկանան բոլորը, նաեւ Երևանի բնակիչները։ Եվ նայեք, ադրբեջանցիները մեծ ցավ էին ապրել, որ 1989 թվականներին իրենք Հայաստանից դուրս եկան և Հայաստանը դարավ ադրբեջանազուրկ, որովհետև շատ լավ քաղաքականություն էին վարել, ամբողջ ժամանակով Հայաստանի ադրբեջանցիներ էին, այսինքն այսին շրջապատել էին, և ևս 10-15 տարի Հայաստանի մի քանի շրջաններ ամբողջովին ադրբեջանական էին դարտալու, և իրենք հնարավորություն կորցրեցին ներսից Հայաստանը գրավելու։ Հիմա անցավ 30 տարի, այդ հնարավորությունը կրկին ստեղծված է, այսինքն Նիկոլ Փաշինյանը ինչքան շատ մնա, այդքան ավելի շատ դռներ է բացվելու ադրբեջանցիների համար Հայաստանում բնակվելու։ Այդ դրա մասին պետք է մտածենք, և մտածեն այն մարդիկ, որոնք մինչև հիմա Նիկոլի ինչ անի, Նիկոլը մեղավոր չի, սախաներն են մեղավոր, այդ տրամաբանության մեջ մտածում ենք, վաղը ձեր դուրը ադրբեջանցի հետ հակելու, և միգուցե կապացուցի, որ ինքը պետք է ապրի ձեր բնակարան, ոչ թե դուք, իսկ ձեր Փաշինյանը ձեզ չի պաշտպանի։